բոլոր սա ամենավերջի գյուղն ա դառել, որ այսօր մարդիկ իրանց հողամասով ամեն ինչ եկամուտ ստանում են, բայց այսօր 2 ամսից ավել ոռոգման ջուր չի եղել, ինչ ունեին, սաղ հեչ դառավ, նույն էլ խմելու ջուրը։ Նույն էլ խմելու ջուրը։ Այսօր մարդիկ հնարավորություն չունեն, անձամբ ես հիվանդ կին եմ, վատառողջ մարդիկ, մարդու կին ենք, մենք հնարավորություն չունենք, որ գոնե այդ Արփիսոլայից մենք օգտվենք։ Հենց 30, 40, 95 աստիճան տաքանում ա, սառը ջուրը չենք ունենում, որպեսզի խառնենք, մեր կարիքները ապահովենք։ Այսինքն անգամ լողանալու, երեխաների լվացքի։ Հա, ցավը տանեմ, չկա, հնարավորություն չկա։ Ինչքան ժամանակ է, որ դուք ջրի խնդիր Ժամանակ, ունեք։ լսի ասեմ, ժամանակին ընտիր ջուր ենք ունեցել, որովհետև ոչ անձրև եկավ, ոչ էլ ձյուն եկավ, ախ չէ որ այդ ջրերը, սարի ջուրը անձրևից մեկ էլ ձն հալից ա ջուր առաջանում, էս տարի չեղավ, հիմի էն ոնց են ասում, ստիպված էս պայմաններով ապրում։